ներկայանում, սակայն հաշվառելով այդ հարցի քաղաքական, հա, ակնկալիք արձագանքները, որոնք կարող են լինել, ես կարծում եմ, որ մինչև գոնե մի քիչ հստակություն չլինի, ճիշտ դժվար է տալ գնահատականը։ Շարունակելով արդեն դարձած առաջին տնօրենի հրաշալականի մասին ձեր հնչեցրած հարցը, նշեմ, որ ինչպես ասեց գործընկերս, այս պահի դրությամբ մենք դեռ ամբողջությամբ չենք վերաբերվում ինֆորմացիային, թե ինչ է տեղի ունեցել։ Իհարկե, հնչում են տարբեր ակնարկներ, տարբեր ենթատեքստեր, սակայն այդ ակնարկների վրա հիմնված քաղաքական դատողություններ անելը կարծում եմ ամենալավագույն ճանապարհը չէ։ Ինձ այս գործընթացում մեկ այլ հանգամանք է զարմացնում, որի վրա դեռևս Երևանից ուշադրություն են դարձնում, ինձ համար առնվազն զարմանալի է։ Հասարակության մեջ այդ հասարակական առաջադրման պարապտումների թեմաների արեք եղել անդրադառնալու, և այս գործընթացում ևս դա շատ ցայտուն դրսևորվեց, որ մինչև երեք ազգային անվտանգության ծառայության տնօրենը, ով հակահեղափոխական այսպես ժամանակաշրջանի ամենաազդեցիկ դեմքերից էր համարվում, և նրան այսպես մշտապես գովեստի խոսքեր և ինֆերանտներ էին ձոնվում, Երևանից այլևս դարձել է այսպես քննադատության թիրախ, և ամենավուռը և ամենախիստ քննադատության և օրապների արժանանում, սա ինձ համար առնվազն զարմանալի և տարօրինակ է։ Կարծում եմ, որ առաջիկայում այս գործընթացի դա լույս կսփռվի, և ողջունության առիթ ունենա ասելու, թե ինչ է ինքը ակնարկում իր հրաժարականի տեքստում, և պարտքան մարմիններից էլ հնարավորություն կունենան դրա հետ կապված մեկնաբանություններ ստանալ։ Կարծում եմ, սա բացառապես իշխանության դաշտում է հիմնադրակը, և պետք է նրանք լույս սփռեն այս գործընթացի դա։ Իսկ ինչպես է գնահատում նրա գործնեությունը մեր կես տարվա։ Այս ընթացքում աշխատանքին հետևելը բնականաբար ազգային անվտանգության ծառայություն այն կառույցն է, որ ես ձեզ օգտակար գործողության գործակիցը գնահատելը շատ դժվար է, որովհետև ինչպես ասում ենք, այո, ազգային անվտանգության հետ գործ ունենք, այսպես մեր գնահատականը համենայն դեպս, այո, բացասական չէ, բավարարության գործողությունների գործունեության հետ կապված։